կշռադատված որոշումեր, քանի որ վերլուծությանը ենթարկվել այն ամբողջ ինֆորմացիան, որը տիրում է Իրանի Իսլամական Հանրապետությունում, կապված կորոնավիրուսի հետ կապված վարակվածների թիվ, մահերի թիվ, վարակի տարածման ինտենսիվություն եւ այլն, եւ դրա արդյունքում որոշում է կայացվել սահմանը ժամանակավորապես փակել, թեև բեռնատարների, բեռնափոխադրումների համար սահմանը բաց է։ Մի բան է վերահսկել, ստուգել, հետազոտել եզակի անձանց, վարորդներին, մեկ այլ բան է այդ ամբողջ հոսքը վերահսկել հարյուրավոր մարդկանց, դրա համար անձերի մասով փակել, բայց բեռնատարների մասով բաց է սահմանը։ Ինչ վերաբերում է հայտնաբերված որևէ գանգատով անձանց, սահմանահատող, տակություն կլինի, հարբուխի նշաններ կլինեն, որը բնորոշ է նաև կորոնավիրուսին, այդ անձինք միանգամից հոսպիտալացվում են եւ հետազոտվում է արդյոք առկա է կորոնավիրուսով վարակում, թե ուղղակի հարբուխ է կամ գրիպ։ Ինչ վերաբերում է գաղտնի շրջանի հիվանդության, որը 14 օր է այսօրվա դրությամբ հաստատված, որի ընթացքում կարող է եւ որևէ ախտանիշ չլինել հիվանդության, նրանց համար առանձին հասցեական քարտեր են պատրաստվում, այսինքն այդ մարդիկ ուր են գնալու, որտեղ են տեղակայվելու եւ ամբողջ իրենց հայաստանացություն գտնվելու ընթացքում իրենք հսկողության տակ են բժշկի կողմից։ Այսօրվա դրությամբ հազարավոր քարտեր են մշակվել ասցիական, տեսչական մարմնի կողմից եւ այդ անձին հսկողության տակ են առնվազն 14 օր, եթե այդքան գտնվելու են Հայաստանի Հանրապետությունում։ Խուճապի կարիք չկա, պետք է ողջամիտ դատողություններ անել, վերլուծությունների արդյունքում որոշումներ կայացնել եւ այն ինչ որ արվում է, դա նորմալ գործընթաց է, եթե հանգարց դեպք արձանագրվի, մենք պատրաստ լինենք, դա ընդհանրապես դրան ուղված գործընթաց է։ Ինչ վերաբերում է դիմակներին բժշկական, սա էլ ավելյալ հանիրավի խուճապի արդյունք է, մարդիկ անտեղի տեղը մեծ քանակությամբ դիմակներ են գնում տեղատներից եւ առաջանում է բժշկական դիմակների դիֆիցիտ, որը եւս հավելյալ խուճապի ալիք է բարձրացնում։ Իսկ մարդիկ դիմում են տեղատուն դիմակ գնելու, տեսնում են չկա, մտածում են, ահա, ուրեմն խնդիր ունենք, սկսում են այստեղից այնտեղից փորձել գնել կամ տարածել այդ ինֆորմացիան, որը հավելյալ խուճապի առիթի հանդիսանում։ Դա եւս այդ խուճապի արդյունք է, այդ գների բարձրացումը կամ դիֆիցիտը շուկայում։ Այստեղ կարծում եմ առողջապահության նախարարությունը բավականին մեծ անելիքներ ունի իրազեկելու հանրությանը, որպեսզի բացատրելու, հիմնավորելու ինչ է արվում, անելիքները ամբողջ ասվի ներկայացվի, որպեսզի մարդիկ ինֆորմացիան այստեղից այնտեղից չվերցնեն, իրենք չվելուծեն եւ անիմաստ չտարածեն։ Իսկ խուճապը միշտ էլ բերում է վերահսկողությունից դուրս գալու իրավիճակի։ Կորոնավիրուսի գանգատները նույնն են, ինչ որ գրիպի, կարբուխի գանգատները. Ջերմություն, հազ, մկանացավ, դող, նույն գանգատներն են։ Վիրուսը հայտնաբերվում է տեստերի միջոցով, այսինքն հաստատվում է ախտորոշումը տեստերի միջոցով, այլ մեթոդ այս պահին հաստատելու չկա։ Ուղղակի հիմա, քանի որ գրիպի տարածման սեզոն է, ինչպես եւ ամեն տարի նախորդ տարիներին, այս սեզոնում բավականաչափ տարածվում է հարբուխը եւ գրիպով հիվանդացությունը, եւ սա էլ եւս հավելյալ խուճապի տեղիք է տալիս, թեև բարձր չէ հիմա գրիպի տարածվածությունը, քան նախորդ սեզոններին։ Նախ առաջին հերթին հիվանդ մարդկանց, ովքեր ունեն հարբուխ, բանալ, գրիպ, պետք է խուսափել հանրային վայրերում գտնվելուց, պետք է հնարավորինս խուսափել, շփվել այլ անձանց հետ։ Ինչ վերաբերում է հիվանդ հարբուխով կամ գրիպով հիվանդ երեխաներին, պետք է նրանց ծնողներին դիմելով, պետք է ասեմ, որ
չպետք է ուղարկել դպրոց նրանց, որպեսզի առողջ երեխաները չվարակվեն եւ որ հակառակ էֆեկտը չունենանք, առողջ երեխաների ծնողները չթողնեն երեխաներին դպրոց հաճախել կամ չուղարկեն դպրոց, որպեսզի նրանք չվարակվեն։ Այսինքն այստեղ ավելի շատ հիվանդ մարդկանց է պետք դիմել, նրանց վարքագծի մեջ է պետք փոփոխություն մտցնել։ Իսկ առողջներին, տեսեք, որևիցե ձևով հատուկ միջոցներ կիրառել չվարակվելու համար գոյություն չունի, ուղղակի խուսափել, շփվել հարբուխով կամ գրիպով մարդկանց հետ։ Սա է առաջինը։